Եթերը շարունակում եմ Օլորակի գլխավոր թողարկումը, մենք պատրաստ ենք ներկայացնել օրվա կարևոր իրադարձությունները, բարև ձեզ։ Արամ Խաչատրյանի անվան համերգասրահում Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Ֆլորա Մարտիրոսյանին հասարակությունը վերջին հրաժեշտն է տվել։ Նախագահ Սերժ Սարգսյանը եւ տիկին Ռիտա Սարգսյանը եւս Ֆլորա Մարտիրոսյանի ընտանիքի անդամների, մերձավորների եւ նրա արվեստի բազմաթիվ երկրպագուների հետ հրաժեշտ են տվել Հայաստանի ժողովրդական արտիստուհուն։ Ծովաստղիկով ու ծովաստղիկի հետ Ֆլորա Մարտիրոսյանն անցավ երգչուհու իր ճանապարհը։ Ու լսելի դարձրեց Լեյամանը Հայաստանից մինչև Եվրոպա ու Միացյալ Նահանգներ։ Պայքարի ու բողոքի իր ձևն էլ երգ ընտրեց։ Հայոց ցեղասպանության ճանաչման պայքարը հանեց բեմ ու իր երգեցիկ ձայնով հայտարարեց իր ուր աշխարհի Never Again, այլևս երբեք։ Երևանյան վերջին համերգին Ֆլորան բեմից խոսացավ կրկին վերադառնալ ու գնաց իր հետ տանելով իրեն։ Ժողովրդական արտիստ Ազատ Գասպարյանը մի սիրով է խոսել Ֆլորա Մարտիրոսյանի մասին։ Սա առաջին անգամն է, որ չի կարողանում, փորձում է հրաժարվել։ Փախել եմ բոլոր ինտերվյուներից, որ խոսեմ, լաց կլեմ դրա համար։ Վաղաժամ որ ասում են սա էր։ Դժբախտություն, ողբերգություն, գնաց Ֆլորա։ Նման բաները չեն կրկնվում, իրեն գալիս գնում են։ Ֆլորային հրաժեշտ են տալիս։ Եկել են ընկերները, հարազատները, արվեստի երկրպագուները։ Նրանց կողքին են նաև նախագահ Սերժ Սարգսյանը եւ տիկին Ռիտա Սարգսյանը։ Երգչուհուն բացական ներկայությամբ վերջին անգամ ու կնդրում է լսարանը, սակայն առանց ծափահարությունների։ Մեծ արտիստ, մեծ մարդ, հրաշալի մարդ։ Ես մի անգամից գլխարկս հանում եմ ու խոնարհվում եմ։ Ցավում եմ, մենք կորցրեցիք մեծ, մեծ գանձ։ Հայաստանի ժողովրդական արտիստուհի Ֆլորա Մարտիրոսյանի աչյունը հողին հանձնվեց Երևանի քաղաքային Պանթեոնում։ Լուսին Մկրչյան, Ալբերտ Գալսյան, Արմնյուս։ Մինչ տեղական իրադարձություններին անցնելը մեկ լուր անբարեխիշտ տնտեսվարողների, նրանց կողմից թույլ տրված չարաշահումների և վերջապես տուգանքների մասին։ Ինչու է երշիկն առանց մսի։ Այս և այլ հարցերի պատասխաններ ռեպորտաժում։ Երշիկ արտադրող 21 ընկերություններ տուգանվեցին տարեկան հասույթի 1% չափով։ Երշիկի արտադրության մեջ մեծ քանակությամբ սոյա, օսլա, սպիտակածավար, ալյուր եւ ճարպ օգտագործելու համար։ Սա դեռ ամենասարսափելին չէ։ Երշիկ եղենի շուկայում մի քանի ամիս տևած ուսումնասիրության արդյունքում տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը պարզել է, երշիկների որոշ տեսակների մեջ մսի բաժինը ընդամենը 16% է, մինչդեռ պետք է լինի առնվազն 60%։ Մեր ուսումնասիրությունը ցույց տվեց, որ բավականին մեծ քանակությամբ է սոյա օգտագործվում եւ սոյա խառնվելով ջերի հետ վերածվում է պինդ նյութի եւ լրացուցի զանգված է ապահովում երշիկի արտադրության ժամանակ։ 16% այն էլ ինչ մսից։ Պարզվում է, պատրաստված է տավարի եւ խոզի բարձրորակ մսից, հաճախակի գովազդվող արտահայտությունը իրականությունից շատ հեռու է։ Նույնիսկ մանկական կոչվող երշիկի մեջ ոչ տավարի, ոչ էլ խոզի բարձրորակ միս է։ Երշիկների արտադրության մեջ մեծ քանակությամբ օգտագործվում է ներմուծված խոզի եւ հավի սառեցված միս, եւ դրա վերաբերյալ համապատասխան տեղեկատվություն չի ներկայացվում սպառողների։ Տնտեսվարողների փաստաթղթերի համաձայն երշիկի արտադրության մեջ օգտագործվող մսի 1 կիլոգրամի գինը ընդամենը 700-ից 800 դրամ է, իսկ թե դա ինչ միս է, Արտակ Շաբոյանը մեծ հիասթափությամբ ու զայրույթով պատասխանում է։ Ձեռքբերման գների վերաբերյալ տեղեկատվությունը հիմք է տալիս ենթադրելու, որ երշիկի արտադրության մեջ հիմնականում ներմուծված գոմեշի միս է օգտագործվում։ Արտադրական պրոցեսում քաշնավելացնելու, ախորժելի գույն կպչունություն ապահովելու համար օգտագործվել են նաև մեծաքանակ համային եւ գունային հավելանյութեր, ինչի մասին սպառողը դարձյալ տեղյակ չի եղել, սակայն նրանցից շատերն արդեն գլխի են ընկել, երշիկ չեն գնում, նկատել են համ չկա, որակ չկա, գույներ տարօրինակ է։ Ինչ որ նեխած համ հոտ։ Երբեմն գույնն է շատ վառ լինում, որ գույն են տալիս։ Պաղադրության մեջ գրված չի։ Միսի ինչ կան է, սոյան ինչ կան է, աղ ինչ կան է։ Գույնը, տեսքը արդեն ինքը խոսում է երշիկի որակի մասին։ Սովորական անյուր երշիկները հետո սոված կատվին տաս, կատուն չի ուտում։ Օրինախախտ բոլոր տնտեսվարողները հրավիրվել էին պարզաբանում տալու համար, սակայն քննարկմանը ներկա էին միայն հանձնաժողովի անդամներն ու լրագրողները։ Ինչու քննարկմանը ներկա չեն օրինախախտները։ Բավականին շատ տնտեսվարողներ ներկա էին, բայց այս պահին երկու տնտեսվարող սուբյեկտ ունենացել։ Երկու, որտեղ է երկրորդը։ Պարզվում է, նիստը դեռ չսկսված, նայել է հեռացել, խուսափելով որևէ պարզաբանում տալուց։ Միակ համարձակը Կարինե եւ Նարինե ընկերության հաշվապահ Գեղան Պողոսյանն է։ Ընդունում են սխալը եւ խոստովանում, որ օրենքի պահանջներից տեղյակ չեն եղել։ Բաղադրությունը հիմա ուրիշ նորմեր կան, այդ նորմերին մենք ծանոթ չենք եղել։ Մյուս ընկերություններից փորձեց պարզաբանում ստանալ Արմնյուզը, սակայն իզուր կամ հեռախոսին չեն պատասխանում, կամ էլ ուղղակի չեն ցանկանում որևէ բան ասել, պատճառաբանելով թե տնօրինությունը տեղում չէ։ Սակայն դա նրանց
աճից ու սպառողների բացասական արձագանքից չի փրկի։ Օրինախաղ բոլոր ընկերությունների անունները կտեղադրվեն տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի պաշտոնական կայքի էջում։ Իսկ ուսումնասիրությունների ամբողջ պատետը կուղարկվի սննդամթերքի անվտանգության պետական ծառայություն։ Հովանես Պարաշյան, Խաչատուր Եսայան, Արմնյուս։ Տեղական թեմաներ. Ձյունը ուշացումով, բայց հասնում է նաև լոռի։ Որքանով ենք պատրաստ տարվա ամենացուրտ եղանակին, ինչ է արվել անվտանգ ձմեռ անցկացնելու համար։ Սարգիս Գոքորյանն է հաշվել ձմռան աղի պաշարները։ Ձյունը դեռ մարզկենտրոն չի հասել Վանաձորի քաղաքապետարանում, չեն մոռացել անցած ձմռանը սառած վտանգավոր մայթերն ու բնակիչների կոտրվածքները, ով գիտի գուցե այս տարի եւս տեղումները նախորդի պես առատ լինեն։ Այդ հիմնարկությանը ֆինանսավորեք իրենց կատարողականների հիման վրա, ձեռք բերեք աղ անհրաժեշտ խանապության։ 20 տոննա աղ լոռու մարզկենտրոնում ճանապարհներն անցանելի պահելու համար, հանրապետության հյուսիսային հատվածում դեռ ձյուն չկա լինելու դեպքում, խնդիրներ չեն առաջանա, վստահեցնում են պատկան մարմինները։ Տեխնիկական միջոցները բոլոր կարգի բերեք, որ ամեն րոպե հնարավոր է ձյուն լինի կամ մեր կասարուց, որ քաղաքում որևէ միջադեպ չգրանցվի։ Ձյան առատ տեղումները խնդիրներ են առաջացնում հատկապես գյուղական համայնքների ճանապարհներին։ Այս դեպքում տուժում են մարզկենտրոնում կամ մայրաքաղաքում կրթություն ստացող ուսանողները, ովքեր ճանապարհների փակ լինելու պատճառով չեն կարողանում գյուղերից դուրս գալ։ Լոռու մարզպետն արդեն խիստ հանձնարարականներ է տվել, համայնքներում ևս պատրաստվում են ձմռանը։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Տեղափոխվում ենք Տաշիր, ինչ է փոխվել այստեղ վերջին շրջանում։ Ձեռքբերումներ, որոնք փոխել են տարածաշրջանի բնակիչների կյանքը, թեթևացրել նրանց հոգսերը։ Մեր հատուկ ռեպորտաժը Տաշիրի տարածաշրջանից։ Պետք չէ ասել, որ ջուրն անհրաժեշտ է կյանքի համար, այն հենց կյանքն է։ Ջրի մասին այսպես է ասել Էքզյուպերին. Ջուրը բնության ամենատարածված նյութն է, որը կազմում է կենդանի օրգանիզմի 2/3-ը։ Երկրագնդի 2/3-ը ծածկված է ջրով։ Բնության մեջ, սակայն, մաքուր ջուր գոյություն չունի աշխարհի ամենատարբեր երկրներում, հարուստ թե աղքատ կան բնակավայրեր, որոնցում պարզապես բացակայում է խմելու ջուրը կամ այն զգալի սակավ է։ Հայաստանը բացառություն չէ, օրորի զարգացող մեր երկրում դեռևս կան համայնքներ, որոնց համար ջրի անհրաժեշտությունը վեր է ամեն ինչից, որոնց բնակիչների համար, այո, ջուրը կյանք է, որը չեն ապրում դրա բացակայության պատճառով։ Այսօր արդեն պետական մի քանի ծրագրերի և ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի շնորհիվ Տաշիրի տարածաշրջանի շրջկենտրոն Տաշիրի մեծավանի ու սառչապետի բնակիչները անցյալով են խոսում այն օրերի մասին, երբ երազում էին ջուր ունենալ։ Այս տարի նաև ունեցել ենք ջրի ծրագիր, 9500 կծամետր ջրի ծրագիր ենք քաշե էլի պարոն Կարապետյանի օգնությամբ, այդ ծրագիրը իրականացվել եկող տարի նախագծեր հիմի պատրաստում են ներքին ցանցի համար, որ եկող տարի համայնքը ամբողջովին ունենալ անատական ամեկը իր խմելու ջուրը։ Իհարկե, եթե Կարապետյան չլներ, սա հնարավորը չլներ, դրա մասին խոսք չկա, որտեղ ամեն մի աշխատանք նրանց Կարապետյանների ավանդը լուման անպայման կա, եթե չլներ, դա հնարավոր չէ։ Հա, ճրագծեր գյուղում նույնպես ջուր, կարելի ասել 100%-ով ապահովված է ջրով, խմելու ջրով ամբողջությամբ։ Երբ այդ ջերմուխ կոյուղին պատրաստվում էր իրականացնել ջրամատակարարման բարելավման իր ծրագիրը, ակնհայտ էր, որ անմխիթար ճանապարհների առկայությամբ նշված համայնքներում պետք է առաջանային լուրջ խնդիրներ, որոնք կրկնապատկելու էին թե աշխատանքը, թե ներդրումները։ Կարեն և Սամվել Կարապետյաններն անտարբեր չանցան ոչ ճանապարհների, ոչ էլ ջրամատակարարման խնդիրների կողքով։ Համայնքները պետք է ունենան խմելու ջուր և անցանելի ու բարեկարգ ճանապարհներ։ Սա Կարապետյան եղբայրների կողմից որոշում էր, որը հեշտացրեց բազմաթիվ կյանքեր և համայնքներ հասցրեց խմելու ջուրը, և ոչ միայն։ Շատ լավ է, առաջ այնքան բաներով էլ չափ չկար, մակալ է շատ կոնկի, մա քաղաքն է ունի։ Ամբողջ գյուղն ինձ սարկեցին, որ էլ տեղ պակաս չմնաց, շատ լավ էր։ Շատ լավ գործերին, լավ աշխատան, մզիլը լավ յոլատարան, մեր պայմաններ լավ ծավ։ Մինչև ես քանդված, ավիրված, թոզ, գիղտ, մգա լավ ծավ, շատ լավ եղավ, մերն իմ քզի։ Այս գյուղին այսքան բան, այսքան միջոցներ տրամադրեց, ես ամեն ինչ արեց, որ գյուղը միանգամից իր տեսքով ամեն ինչը փոխվեց։
Առաջին քայլը տաշիրում 7 կիլոմետրանոց ջրագծի կառուցումն էր, ապա տաշիրով անցնող միջպետական ճանապարհի խորհրդային տարիներին թույլ տրված ջրամատակարարման նախագծային լուրջ թերությունների շտկումն ներառվեցին։ Երկրորդ փուլով արդեն միայն տաշիր քաղաքում 16,227 մետր ջրագիծ կառուցվեց, վերանորոգվեց 500 մետր գոյուղագիծ։ Զուգահեռ աշխատանքներ սկսվեցին նաև սառչապետում, ժամանակակից պոլիեթիլենային խողովակներով հիմնովին նորոգվեցին նաև Նորաշենից սառչապետ գնացող ջրագիծը, ապա հաջորդեց ասֆալտապատ M3 միջպետականից Նորաշենից մինչև Գյուղամիջյան հատվածը։ Նորաշեն սառչապետ ճանապարհը, ինչպես նաև սառչապետի դպրոց և գյուղապետարան տանող ճանապարհները, չնայած 3 համայնքի անունը նշվում ծրագրում, բայց անուղագիորեն օգտվելու են նաև հարևան մի քանի համայնքներ։ Գուցե այս թվերը շատ քիչ բան են ասում այն ամենի մասին, ինչ փոխվել է նշված համայնքներում Սամվել և Կարեն Կարապետյանների միջոցներով։ Ավելի լավ պատկերացնելու համար հարկ է նշել, որ հազարավոր մարդիկ այլևս ստիպված չեն լինի հարյուրավոր մետրեր գնալ ջուր բերելու համար։ Պարզապես կբացեն ծորակը և կոգտվեն այդքան անդրաժեշտ ջրից։ Անմխիթար ճանապարհներից ևս կարելի է երկար խոսել, սակայն բարեբախտաբար անցյալով։ Եթե նախկինում տաշիրից Նորաշեն գնալու համար կպահանջվեր մոտ 1 ժամ, այժմ դա հնարավոր է 10 րոպեում։ 8 կիլոմետր կիսանոց հատվածը այդ ընթանով վերակառուցվեց, վերանորոգվեց, ասֆալտապատվեց և հիմա տևում է 5-8 րոպե, այսինքն ամենաշատ 8 րոպե հասնել տաշիր ու այդտեղից գալ։ Նրան շնորհիվ գործում է Մեծավանում հանրապետության մեջ միակ գյուղը, որտեղ ծննդատունը գործում։ Շնորհակալություն չեմ ասում իրենց, նրանք այդպես են դաստիարակված։ Նրանք իրենց համար չեն աշխատում, աշխատում են ժողովրդի։ Կարապետյան եղբայրների տարածաշրջանը տաշիրը հիմնադրամի ուշադրության կենտրոնում է մշտապես։ Պատճառը սակայն միայն այն չէ, որ ծննդավայր է։ Եթե հետադարձ հայաց կնետենք Կարեն և Սամվել Կարապետյանների անցած ուղին, ապա տեսնում ենք, որ եղբայրների բարեկորցությունները հատել են ինչպես տաշիրի տարածաշրջանի, այնպես էլ Հայաստանի սահմանները։ Ցանկացած ծրագիր իրականացնելուց առաջ տաշիր հիմնադրամի ներկայացուցիչները կարճ ժամանակում անցնում են երկար ճանապարհ, ընտրվում են առավել մարդասիրական ու խիստ հրատապ լուծում պահանջող խնդիրները, ինչպես այս դեպքում։ Այս ամենի հետ մեկտեղ ուշադրությունից դուրս չեն մնում նաև կրթական, առողջապահական և այլ ոլորտներ, ինչպես ամենատարբեր առիթներով տաշիր բարեգործական հիմնադրամի հետ առնչվող մարդիկ են նշում, Կարեն և Սամվել Կարապետյանների անունները մշտապես ասոցացվում են որևէ խնդրի լուծման կամ դրական այլ երևույթների հետ։ Սարգիս Գոքորյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն։ Մշակույթի նախարարության մի նախաձեռնության մասին ենք խոսելու, որը բարկացրել է նաև Լոռեցի միջակայք մտավորականների։ Խոսքը մարզերից մշակութային նմուշները մայրաքաղաք տեղափոխելու մասին է։ Լիանա Մխիթարյանը զրուցել է դրամատուրգ Սամվել Խալաթյանի հետ։ Նրա տեսակետն այս հարցի շուրջ հենց հիմա։ Տարիներ են անցել այն օրից, երբ խաչքարագործ Սերգեյ Դանելյանի հետ դրամատուրգ Սամվել Խալաթյանը նախաձեռնեց այս խաչքարը։ Մշակույթի նախարարության վերջին հայտարարություններն ու գործողությունները բարկացրել ու մտածելու տեղիք են տվել նաև Վանաձորցի մտավորականին։ Հիշեցնենք, որ մարզերից մշակութային նմուշների տեղափոխումը Հայաստանի պատմության թանգարան, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության գաղափարն էր։ Հիմա խոսքը ինչի մասին է գնում։ Խոսքի մեկ ուրեմն իր հիմնական նպատակը հետևյալն է, որ ինքը շատ ավելի արժեքավորվում է, ես ու մեզ շեշտված եմ ուզում ասել, ցուցանումը շատ ավելի արժեքավորվում է, եւ որ ասում ես, որ այս մարզից ես ինչ բեկորը կամ ես ինչ շուշարձանը, ինքը ցուցադրվել է մայրաքաղաքում։ Այսօրվա առաջի կուրսեցին տասնապատիկ կառավարության անդամները 100-ապատիկ ավելի գրագետեն, քան Աշոտ Ողորմած թագավորն ու նրա ժառանգները, բայց այդ անգրագետ բագրատունիները հասկանում էին, որ ամեն ինչ չէ, որ պետք է տանել կենտրոն, կառուցում էին հաղպատն ու այդ խաշքարերը, իմանալով, որ դրանք մի պահապաններ են հայոց այդ հող ու ջրի համար, անձնագիր են այդ հող ու ջրի համար։ Եվ այսօր, երբ որ այդ խաշքարերը հավաքում տանում են, ոչ միայն հավատն են խատարում, ոչ միայն սրբատեղիներն են վերացնում, այլև ի վերջո Աստված նույնիսկ հույսի դռները չի փակում։ Ո՞վ է ձեզ իրավունք տվել այդ հույսի դռները վերցնել ու տանել։ Մարդիկ այդտեղ հույս ու հավատ են կիսում։ Եվ ընդհանրապես ես չեմ հասկանում այդ կենտրոնացման քաղաքականությունը։ Լավ խաչքար հավաքող են, թող գնան ազգային ցեցերի դաշաներում գողացված ու տեղադրված իրենց լողավազանների շրջակայքում տեղադրված այդ խաշքարերը հավաքեն ու վերադարձնեն ժողովրդին։ Այդ խաշքարերն այնտեղ արդեն չեն աղոթվում, այլ դարձել են գարեջրի բաժակների համար պատվանդաններ։ Եվ ով է կերաշխավորի, թե հավաքած խաշքարերը լիտեղ չեն գտնելու այդպիսի անառակաբարո տեղերում։
Եթե որոշվի այս խաչքարն օրինակ տեղափոխել մայրաքաղաք, դա կվիրավորի ոչ միայն քանդակագործին, այլև այն մարդկանց, ովքեր բավական հանգանակություններ են կատարել Քարակերտ գաղափարը կյանքի կոչելու համար։ Խալացյանը վստահ է, արցաններն աննպատակ չեն դրվում, դրանք հարմարեցվում են միջավայրին ու մարդկանց։ Բա որ հանկարծ հիմա Թուրքիան ոգևորված այս հայերիս որոշումից, ասի թե գիտեք ինչ, հարգելի հայեր, դուք ճիշտ եք, մենք ձեր հուշարձանները վատ ենք պահպանում, ավերում ենք, եկեք հավաքեք տարեք, գնալու ենք բերենք, ով է իրավունք տվել, խցկվել Աստծու և հավատացյալի միջև, ով է նրանց իրավունք տվել գալ ու սրբատեղի տանել այստեղից, սրանք սոսկ հուշարձաններ չեն, սրանք ոգևոր արժեքներ են, սրանք հանրային սեփականություն չեն։ Խաչքարերի տեղափոխությունը մշակույթի վաստակավոր գործիչը բարբարոսություն ու անհեթեթ որոշում է համարում։ Պետք է անվավեր ճանաչել որոշումը, վերադարձնել տարված արտերից խաչքարերը, այդ ծախսերը նպատակային ուղղել տեղում խաչքարերը վերանորոգելու համար և անպայմանորեն պատժել այն մարդկանց, ովքեր այդ անհեթեթ որոշումով շփոթության մեջ են գցել կառավարությանը և կառավարությունը հաստատել է։ Դրամատուրգին անհանգստացնում ու զարմացնում է նաև մայրաթոռի անտարբերությունը։ Այսօր մանկական հեռուստատեսության և ռադիոհաղորդումների միջազգային օրն է, այն նշվում է 1996 թվականից տոնացույց է մտել մանկական ՅՈՒՆԻՍԵՖ հիմնադրամի նախաձեռնությամբ։ Վանաձորում մանկապատանեկան հեռուստատեսությունը փորձում է զարգացնել խաչվող ուղիներ սոցիալական հասարակական կազմակերպությունը։ Պատանի գործընկերներին շնորհավորել և նրանց հետ օրն անցկացրել Անահիտ Կարապետյանը։ Դեկտեմբերի 11-ն այն օրն է, երբ հեռուստատեսության և ռադիոհաղորդումների արտադրությունը երիտասարդ հանդիսատեսի համար ու հենց նրանց մասնակցությամբ ամբողջ աշխարհում նշվում է որպես մասնագիտական տոն։ Մանկական արտակարգ իրավիճակների հիմնադրամը հետամուտ է լինում ստեղծել այնպիսի հաղորդումներ, որոնք կներկայացնեն երեխաների իրավունքներն ու պարտականությունները։ Վանաձորի միակ պատանեկան հաղորդումը պատրաստվում է հայկական Կարիտաս և խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Երիտասարդների և նրանց ընտանիքների հզորացման ծրագրի շրջանակում պատանեկան տեսախցիկն էկրան է բերում դեռահասների խնդիրները և փորձում լուծումներ գտնել։ Պատանեկան տեսախցիկ հաղորդաշարի շրջանակներում սկսեցի ռեպորտաժներ պատրաստել, որոնք ավելի հետաքրքիր դարձրեցին լրագրությունը ինձ համար, և առհասարակ հետաքրքիր է, թե ինչպես են լրագրողները շփվում մարդկանց հետ, և լրագրողների առօրյան ավելի հետաքրքիր է։ Մեր հաղորդումը տեղեկացնում է մեր կազմակերպությունում տեղի ունեցող իրադարձությունները, լուսաբանում է տարբեր միջոցառումներ։ Ծրագրում ներգրաված երեխաներն իրենք են գտնում թեմաներն ու ներկայացնում իրենց հասակակիցներին։ Հենց այստեղ է պատրաստվում Վանաձորի միակ պատանեկան հաղորդումը, իսկ մենք եւս մեկ անգամ շնորհավորում ենք մեր պատանի գործընկերներին՝ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածը եղանակինն է, եղանակին ինչպես միշտ տեղյակ է իմ գործընկերը Էռնա, բարի երեկո։ Բարի երեկո, Աննա։ Էռնա, թողարկման ընթացքում Սարգիսն արդեն խոսել է եղանակից, դու ինչ ես առանձնացրել ուշագրավ։ Աննա, այսօր խոսելու ենք այն մասին, թե ձյունը ինչ հետևանքներ է թողել տարբեր երկրներում, հիմա առավել մանրամասն։ Եվրոպայում ձնաբքի հետևանքով 24 մարդ է զոհվել, վատ եղանակի ամենաշատ զոհերը Շվեյցարիայում են, որտեղ ձնակույտի հոսքի հետևանքով 11 մարդ է մնացել ձյան մեջ, եւս 2 զբոսաշրջիկ վնասվածք են ստացել։ Հանգստյան օրերին Չեխիայում ուժեղ սառնամանիքի զոհ է դարձել 7 մարդ, գիշերը ջերմաստիճանը իջել է մինչև 27 աստիճան ցրտի։ Առնվազն 6 մարդ մահացել է Բալկանյան մի քանի երկրներում՝ Խորվաթիայում, Սերբիայում, Չերնոգորիայում ու Բոսնիա-Հերցեգովինայում։ Խիստ դժվարացել է երթևեկությունը, տրանսպորտային խնդիրներ գրանցվել են նաև Եվրոպայի այլ երկրներում, մասնավորապես Ֆրանկֆուրտի 7 հանավակայանում հետաձգվել է ավելի քան 370 չվերթ։ Աշխարհից այսքան է, իսկ հիմա մեր տարածաշրջանի եղանակային կանխատեսումների մասին։ Հանրապետության տարածքում կդիտվի անպամած եղանակ, ողջ օրվա ընթացքում սպասվում են տեղումներ։ Լեռներում և նախալեռներում ձյան տեսքով, հովիտներում ցերեկն սպասվում է անձրև, առավոտյան և գիշերը թաց ձյուն։ Օդի ջերմաստիճանը ցերեկը կնվազի 1-3 աստիճանով, տեղ-տեղ սպասվում է քամուշ գնացում։ Ճանապարհների առանձին հատվածներում հնարավոր է մառախուղ և ցածր տեսանելիություն, նաև մերկասառույց և դժվարանցանելիություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ բոլոր ավտոճանապարհներն անցանելի են, որոշ ճանապարհահատվածներում տեղ-տեղ առկա է մերկասառույց, կատարվում են ճանապարհների մաքրման և մշակման աշխատանքներ։ Լոռու մարզում գիշերը կլինի 5 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Դաշիրում կդիտվի գիշերը 1, ցերեկը 6 աստիճան տաքություն։
Հալավերդիում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կլինի 5 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն, իսկ Մարզկենտրոն Վանաձորում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն։ Երևանում վերջապես եկավ առաջին ձյունը, այնտեղում է վաղարավոտից։ Մայրաքաղաքում թաց ձյունը շարունակվում է։ Երևանում օդի ջերմաստիճանը օրվա ընթացքում կբարձրանա 4-ից 6 աստիճանի։ Վաղը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Մայրաքաղաքում կդիտվի առավել Լագույնը 6 աստիճան տաքություն։ Անկախ եղանակային կանխատեսումներից ճպտացեք հաճախ։ Հրնահույսն ենք, որ Հայաստանում ձմեռը կանցնի առանց լուրջ հետևանքների եւ այդ ժամանակ ճպտալու առիթները շատ կլինեն։ Հուսանքություն։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, մոլորակն այսօր այսպիսին էր, հետևեք մեր թողարկումներին, իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս եւ մաղթում ամենայն բարիք։